Քրդստանի աշխատավորական կուսակցության Ֆրանսիայում սպանված 3 հայտնի կանանց մարմինները տեղափոխվել են Ստամբուլ, այնուհետև Դիարբեքիր։ Ինքնաթիռի վայրէջքից ժամեր առաջ Դիարբեքիրի օթանավականի մոտ հազարավոր քրդեր են հավաքվել՝ հարգելու սպանված քրդերի հիշատակը։ Երբ ինքնաթիռը սկսել է իջնել, նրանք հաղթանակի նշան են պարզել, վանկարկել նահատակներն ԱՄՆ, ապա ծաղիկներ նետել քուրդ ղեկավարների դիերը տեղափոխող մեքենաների վրա։ Հաղորդում է, որ քուրդ կանանց թաղմանարողությանը մասնակցել է մոտ 500,000 մարդ։ Բախումներից հնարավոր է եղել խուսափել, քանի որ ոստիկանությունը և խաղաղություն և ժողովրդավարություն կուսակցությունը կոչ էին արել խուսափել սադրիչ գործողություններից։ Մինչ այդ թուրքական ութուժը շարունակում է ռմբակոծել Իրաքին սահմանակից տարածքները։ Վարչապետ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը հերթական անգամ հայտարարել է, որ Քրդստանի աշխատավորական կուսակցության դեմ գործողությունները կշարունակվեն, մինչև քուրդ զինյալները վայր չդնեն իրենց զենքը։